Ես Աշոտն եմ TCF-ից, TCF-ում աշխատում եմ որպես front-end engineer։ Այսօր խոսալու ենք security-ից, թե front-end-ում ինքը ինչ է, ինչի համար է, բաբշե ոնց են դա կիրառում ու ինչ ռիսկեր կարանք մենք ընդհանրապես ունենանք front-end-ում։ Ու ոնց որ եկեք սկսենք այս թվից, ով գիտի ինքը ո՞վ է։ Երևի թե ոչ մեկ, բայց ինքը վարակել է ընդամենը 20 ժամում ավելի քան 1 միլիոն մարդ։ Ոնց է վարակել։ Ինքը վարակել է ոնց որ շատ հեշտ կոմպյուտերային վիրուսով։ Այն հին թվերին, մոտավորապես 2005 թվին, MySpace հարթակ կար։ Այդ social ցանցում արդեն ոնց որ կարող մտնում են շփվեն, այն վաղտա Facebook-ն էր, ու ոնց որ ինքը մի հատ comment էր թողել իր edge-ում։ Այդ ով էր մտնում այդ comment-ը տենում էր, ինքը արդեն վարակակիր էր դառնում ու Սեմին իան ֆրենդեր ուղարկում։ Ոնց որ Սեմն էլ մտնում ու approve-եր անում ու ուրախանում էր, ոստի ինձ ֆրենդ են տվել, թույնա էլի։ Հա, Սեմ ինչ էր օգտագործել։ Սեմ օգտագործել էր Internet Explorer-ի այն խոցանելի մասերից մեկը, այն թվերի, ում գրել էր մոտարապես ասենց inline script, ոնց որ style-ի մեջ ընդամենը բոճուրիկ բաներ գրե, ու մոտարապես ինքը ասենց բաներ ստացել։ Սեմը մտածում էր, լավ, հիմա կատակ է, էլի կատակ եմ անում, ինչ կլինի կատակիս համար, բայց նմանատիպ կատակի համար Սեմը ստացավ 3 տարի։ Սենց։ Ինքը ինչ էր օգտագործել։ Ինքը օգտագործել էր XSS-ը, որը կոչվում է cross-site scripting, տենց որպես bug, իան հայտնաբերել են մոտարապես 20 տարի առաջ։ Ու եկեք մի հատ նայենք այդ bug-ը բաբշե ինչա։ Կա մի հատ շատ մեծ կամպանիա, կոչվում է Akamai, որը հասկանաք, թե ինքը ինչքան մեծ է, ինքը աշխարհի ամենամեծ content distributor-ներից մեկն է։ Իր սայթերում, ոնց որ ինքը կոնտրոլ անում ինտերնետ տրաֆիկի մոտավորապես 15-ից 30%-ը, ոնց որ առելի թիվ է։ Ու 2021-րդ թվականի առաջի կիսամյակի համար ինքը ոնց որ այսպես գրաֆիկա բան արել, հայտարել, ոնց որ իր կայքերի հարցակումներից մեկը հենց XSS-ն է, ինքը կազմում է 7%-ը, ու ոնց որ ինքը երրորդ տեղում է։ Ոնց որ կասեք, լավ, հիմա 7% էլ ինքը ինչ է, բայց ինքը ոնց որ շատ վտանգավոր բան է, հեսա կտեսնենք։ Լավ, բայց XSS-ը ինչ է, էլի վсё же, տենց եկեք հասկանանք։ Պետք պատկերացեք, ես կամ ձեր ընկերը, ասենց link են ձեզ ուղարկել, ուշադին նայեք այդ link-ին։ Եթե շատ ուշադին նայեք, կտենաք վերջում ոնց որ query parameter կա, այդ query parameter-ում մենք ունենք ոնց որ ասենց script։ Լավ, հիմա այդ որ link-ին սխմեք, ինչ կլինի։ Հավկարասի։ Ինչ ասես, կարալնի։ Օրինակ դուք կարաք հայտնեք sense սիրուն fancy 404 edge-ում, բայց արդեն ուշ ոնց որ script-ը արդեն run-ա եղել, ձեր data-ն գողացել է։ Անցնել բան չեք կարող անեք դրա հետ։ Այդ նմանատիպ հարցակումները կոչվում են active XSS, այսինքն hacker-ը կամ հարցակվողը ինչ-որ մի բան պիտի ձեզ ստիպի անել։ Հիմնականում սքամինգը նման ձևով արվում, որ ձեր մեյլին ինչ-որ նամակ է գալի, դուք սխում եք, գնում եք կտեմ, մտածում եք բան չի եղել, բայց իրականում ձեր քուքիները կարող է գողացել են։ Հա, բոլորս էլ գիտենք, չէ, որ ուրիշի անծանոթների ավտոներ նստել չի կարելի։ Բոլորս էլ գիտենք, որ ուրիշի տված կոնֆետները ոնց որ չի կարելի վերցնել անծանոթների։ Բոլորս էլ գիտենք, որ ոնց որ ուրիշի ուղարկած link-երի վրա սխմել չի կարելի, բայց մեկը սխմում ենք։ Ոնց որ ոչ մեկս էլ դրանից ապահովված չի։ Օրինակ սա ի՞նչ link-ը ով կարասի։ Google-ը տանում, չա։ Ի՞նչ գիտես։ Կամ այդ QR կոդի մեջ ով կարասի, ի՞նչ կա մեջը։ Ով կարա կարդա։ Սկան մի արեք հավայ կոդը։ Եկեք հաջորդ XSS-ի տարբերակներից խոսանք, որը կոչվում է արդեն passive XSS։ Օրինակ ենթադրեք ես, որպես էլի տենց հարցակվող կամ hacker, գնացել եմ ինչ-որ forum հայտնի ու թողել եմ այսպես comment։ Ինչ կարա լինի։ Ոնց որ եթե այդ comment-ը թողեմ, այսա link-ը։ Հենց դուք եսի տենակ, ոնց որ ես կարամ գողանամ ձեր քուքիները, որ ուշադիր նայեք մեջը ու redirect եմ անում իմ site-ի վրա ու վերցնեմ ձեր browser-ի SSL քուքիները։ Ու արդեն ուշ կլինի։ Նմանատիպ պատականներ անել համար ոնց որ դες hacker-ից մի քանի բան ա պահանջում, էլի տենց հեշտ չի անելը։
Նախ առաջինը պիտի հասկանա հակերը, թե ոնց է edge load լինում, չէ՞, ոնց որ գիտելիք որոշ չափի պիտի ունենա, պիտի հասկանա, թե script-ը ոնց է run լինում, JavaScript-ը ոնց է ինքը տեղի ունենում, այդ ոնց որ ավելի շատ, ավելի բարձր level-ը, որը տենց հեշտ չէ էլի հասնել սովորական script kid-ի համար։ Եկեք խոսանք հաջորդ ոնց որ տարբերակներից մեկը, որը կարա լինի օրինակ DOM-based XSS-ները։ Սաղասել ինպուտների մոտարպես ծանոթենք, չէ՞, որ front-end-ը անում, ոնց որ ինպուտների մեջ մենք կարան գրենք տարբեր տողեր, թվեր, մի խոսքով տենց ոնց որ տեքստ էլի, ոնց որ ինչ ուզենք մեջը կարան գրենք։ Իսկ եթե մեջը sense բան գրեմ, ի՞նչ կլինի։ Ոնց որ input tag-ը փակում եմ ու script եմ դնում։ 1 2 3 ոնց որ ձեր data-ն էս գողացա։ Հիմա կարաք ասեք, լավ, հիմա ոնց որ script-ը տենեմ էլի, որ script-ը կարած։ Մեջը գտա, իսկ եթե sense անեմ, ենթադրենք iframe-ա, կամ եթե նկարա, ասենք մեջը կարամ ոնց որ նկարի հու on error hook-ի վրա, իմ ուզած script-ը կատարեմ ու փչացած հատուկ նկարի ճանապարհ դնեմ, որ հատուկ այդ նկարը load չլինի։ Լավ, կասեք հիմա всё же script-ա տենում եմ, չէ՞։ Իսկ եթե JavaScript-ը ասենց պահեմ, encode անեմ, որ մեկ ով կարա կարդաս, թե ինչ ա գրած, կամ կարաք պատկերացնեք, ստեղ ինչ եմ ես գրել։ Գույները։ Ոնց որ ինտերնետում լիքը սերվիսներ կան, որոնք թույլ են տալիս մեր գրած script-ը ոնց որ JS-ը փակել, որ հասկանալի չլինի ինչ ա գրած։ Օրինակ սա այս ռեսուրսներից մեկն է, որ ես օգտագործել եմ, ստեղ ընդհանրապես ես գրել եմ alert, բայց ինքը ինձ վերադարձել է փակագծեր, ինչ որ բաներ, բասկալիցացիոն ձնակ, պլյուսեր, մինուսներ, ասկա տոնց դաժե ոնց որ միջին ծրագրավորը նայի չի հասկանաս, թե ինչ ա գրած։ Լավ, ով են այդ մարդիկ, չէ՞, իրանք մեզանից ինչ են ուզում, երբ են մեզանից անտալու։ Հիշեք ձեր մանկությունը, սաղսել մոտորապես այնս բան սարքել ենք, չէ՞, ոնց որ ավազից սաղի դուրն է գալիս այնս բան սարքելը, ոնց որ երեխաների տեսակ կար, որ սիրում էր սարքել, տեսակ էլ կար, ոնց որ սիրում էր քանդել, իհարկե ստեղ GIF ա, GIF-ը այսպես PDF-ի մեջ load չի լինում, բայց իրական կյանքում այդ երեխեքը մեծացելուն ու իրականում բան չի փոխվել։ Իրանք ոնց սիրում էին քանդել, միջի հիմա քանդում են, իրանք ոնց որ իրանք նույն հաճույքն է ստանում փչացած սայթից, ոնց որ մենք ծրագրավորողները սա աշխատող սայթից։ Ու եկեք ոնց որ նպատակներից խոսանք, XSS-ի, ոնց որ որն է էլի նպատակը, մեզանից ինչ են ուզում։ Ձեր քոքիները, ասենք ձեր պեչենները ուզում են տանել, եթե օրինակ հարցակվողը կարողանա հասնի ձեր local storage-ի, session storage-ի կամ index.db-ի տվյալներին, շատ մեծ հաճույքով կվերցնի ոնց որ այդ յանից, իհամար մենակ է ավելի լավ։ Եվ mining, ոնց որ շատ ցայթերն են mining անում իրանց, ոնց որ ձեր հաշվին իրանց համար դուք mining եք անում, ու շատ ժամանակ դուք դաժե տեղյակ չեք դրա մասին։ Ոնց որ ամեն տարի մեր կոմպերը, մեր device-ները հզորանում են, ոնց որ հակերները մտածում են, լավ, հիմա որ մի քիչ այդ performance-ից 10%-ը գողանամ, շատ են ջագելը, որ գողացել եմ, ինչ պիտի լինի։ Միած սենց advertising-ը, ռեկլամները բլոկ անող extension կա, կոչվում է AdGuard, ինձ թվում է ոնց որ չլինի ծանոթ կլինեք կամ նմանատիպ extension-երի հետ։ Այս extension-ը վերջերս էլ 2021 թվականի տվյալ եմ ասում, 3 շաբաթվա մեջ audit արել, ու այդ audit արած 6 web կայքերից 100,000 կայքից 220-ը ինքը հայտնաբերել է, որ մեջը miner են պարունակում, բայց այդ 220 կայքերի աուդիտորիան ավելա եղել է ավել քան 500 միլիոն։ Ոնց որ պատկերացեք ինչ սայթեր են հիմնականում, ոնց որ տենց 18 պլյուս սայթերն են ու վիդեո հոստինգ պրովայդերները։ Լավ, հիմա կասեք, ես էլ մաքուր ջես չեմ անի, framework օգտագործեմ, կոկնի էլ ինձ, ինչ նխի չէ, որ որ մտնենք մեր framework-ների դոկումենտացիաները, մենք կարանք principi կարդանք, յանք մենք մեզ ինչ տեսակի ապահովություն են տալի, ինչով կարա մեզ պաշտպանեն։ Բայց ոնց որ եթե իրանք մեզ full պաշտպանեն, հաջորդ թեման չէր լինի, որ framework-ներն էլ են խոցանելի, չէ՞, ոնց կարանք փչացնենք framework-ը, ոնց անենք, որ ինքը անի ինչ որ մեզ ա պետք։ Իրանք իհարկե տրամադրում են որոշ չափով ապահովություն input-ների պարագաներում, մոտկադրման տվյալների հետ, բայց հենց այդ հերթը հասնում է dynamic data-ին։ Օրինակ view-ի դեպքում դոկումենտացիայի մեջ գրած է, իհարկե դուք կարաք օգտագործեք HTML directive-ան, կարաք դնեք ձեր dynamic content-ը, բայց դուք պաշտպանված չեք XSS հատականներից, ոնց որ օգտագործեք, բայց ոնց որ լրիվ ձեր նավաշ տրախի ռիսկ էլի։
Ասացի լավ, հիմա մի հատ փորձեմ էլի, sense view code-ը գրե, ընդամենը սովորական view instance-ը, data property-ների մեջ, ոնց որ գրել եմ link եմ սարքե ու մեջը code-ը գրել, ուզում եմ document-ից cookie-ները տեսնեմ։ Ու ինքը աշխատում է, ոնց որ view-ը run-ես անում, այդ code-ը execute-ա լինում, ու այտենց dynamic content դու ունես, այսինքն view-ն քեզ ոչ մի ձև չի ապահովագրում նմյալ paragraph-ից։ Եթե այդքան ժամանակ view-ն օգտագործել եք ու չգիտեք դրա մասին, ապա շնորհավորում եմ։ Անցեր։ Լավ, կասեք հիմա React չեմ, Vue չեմ օգտագործի, React-ը օգտագործեմ, բայց ցանկացած JS-ով գրած application-ը 77% այդ site-երից գոնե մի հատ էսենց խնդիր ունեն, առնվազն մի հատ կա։ Լավ, այդ ոնց որ մեղմ ասած այդ shit-ը որտեղից է գալի, որտեղից է այդ ամեն ինչը գալի, չէ՞։ Գալիս է node module-ներից։ Ոնց որ միջին node module-ը երբ որ մենք install ենք անում, եթե մենք մեր ձեռով npm install չանենք, ինքը կթարմանա մոտարապես 1177 օրից, այդ ավելի 3 տարուց ավելա։ Եթե դուք ձեռ չտաք, ինքը նոր տենց մի 3 տարուց կթարմանա։ Դիզայնից ոնց որ ովքեր են այդ լիբերը օգտագործել։ Babel-նա, jQuery-նա, Mongoose-նա, Grunt, D-Rec, խնդրեմ ձեր բարձացրեք, ոնց որ ձեռքեր տեսնում եմ։ Իսկ հեսա իրանց իսկական անունները։ Այսի ոնց որ վարակվածն է minor-ը, իսկ սա իրական անունն է։ Ոնց որ կասեք, լավ, հիմա վсё же շփոթվա, հիմա ուրիշ բան ինստալարեց, ինչ պիտի լինի։ Կամ ես մի անգամ հետո չեմ անի։ Բայց ոնց որ երեք երեկուն եմ այդ screenshot արել, այս շփոթ մենակ D3 գրադարանը 105 հոգի sense ձեր նման շփոթելա։ Առնվազն ոնց որ հիմա 105 site-ում sense minor կա ինստալարած։ Հա, ցավոք սրտի այդ աշխատում, հա, ու շատ վատ աշխատում։ Վատա մեր համար, լավա հենց minor-ների համար։ Ուեկեք redux-ից խոսանք, ոնց որ NPM-ը չի ասում, որ հենց փոցելուց։ Ասում է, բայց ինստալաներ դու չգիտես, որ ինստալես։ Պետք է շատ անուշադրիվ լինես, որ համ ինստալ անելուց նայես տենաս ինչքան քիչ է իր աստղերը, նույն ասենք այդ պիկը։ Կարաս բանը դա։ Մարկը ասում է, ես հիշում եմ package-ի անունը, գրում է պրոստե Babel CLI առանց գծիկի։ Օ, վсё, ոնց որ minor-ը տնկավ կաղա դաժե չնկատես։ NPM-ը ոնց որ հետևում է այդ ամեն ինչին, ոնց որ բավականի հայտնի package-ները ինքը մտնում է ջնջում է, երբ որ դուք install եք անում, մի հատ այնց file-ը գալի readme, ասում են, որ դա վարակված file-ը, միջի file-ը ջնջած է, բայց իքը վсё же downloadable է։ Ոնց որ redux-ի մեջ էլ մենք էսենց խնդիր ունենք, պատկերացրեք, որ էսենց ուշադրություն դարձրեք այս կոդին, window preload state-ին այս state-ը փոխանցում, որի մեջ stringify-ած ոնց որ json-ա։ Stringify-ած մեջը տողա։ Ուշադրություն դարձրեք այդ հատվածին։ Եթե ես որպես user գրանցեմ այսենց անունով, ինչ կարա լինի։ SP-ի դեպքում կարող ինչ-որ ոչ մի բան չլինի։ Բայց եթե դրանք եթե օգտագործենք մենք Next, server side rendering-ը մեզ էսենց content-ը վերադարձնելու։ Այսինքն, user-ի անվան մեջ գրած սովորական տող script-ը site-ում իրականում execute կլինի, կաշխատի։ Ոնց որ փորձած բանա, երեք եմ փորձել։ Մենք հասնում ենք ուր, որ դաժե user-ի data-ն կարա լինի վտանգավոր։ Այդ ամեն ինչի համար պիտի հետևենք։ NPM-ի package-ները կարա լինեն վտանգավոր։ Progress-ը որպես այդպեսին mining-ի տեսանկյունից կարող լինի վտանգավոր բոլորի համար։ Server side rendering-ը կարող լինի վտանգավոր։ Single page application-ները, պատկերացրեք, user-ը մտավ, single page application-ը բացեց, ամբողջ edge-ը refresh չի արել, miner-ը աշխատել է, ոնց որ իր հաշվին miner-ի տիրոջը փող է գնացել ահագին։ Կամ progressive application-ը, web application-ները, պատկերացրեք, ոնց որ ձեր resource-ներից ինչ որ մեկը լինի վարակված, over progressive web applications արքելա, գիտի թե ինչքան դժվար է քեշերը մաքրել կամ user-ին ստիպել, որ ինքը քեշը մաքրի։ Եթե վարակված եղավ, սյոժը կինոյա։ Լավ, ինչ պիտի անենք։ Ոնց որ մեր հույսը չպիտի դնենք մենակ framework-ների համար։ Իրանք որոշ շապով պաշտպանում են, բայց ոնց որ full չեն պաշտպանում։ Պիտի ուշադրի լինենք մեր node module-ների հետևից։ Մաքսիմալ պիտի ուշադրի լինենք, ինստալ արեցինք, այսօր մի հատ node module-ը լավ կլինի, մի հատ բացենք տենակի արդյոք մեզ եկել են ինչ-որ մենք ուզում ենք գա։ Եթե ինչ-որ backend-ի հետ աշխատանք ենք անում, օգտագործենք content security policy header-ը, ինքը հարցումները կատարելուց ոնց որ ապավոմա
մեզ տալիս է կոնտրոլ այն դեպքում, որ մենք կարանք կոնտրոլենք, թե ինչ ռեսուրսներ կարա մեր վեբսայթը լոդ անի։ Այսինքն, եթե դաժ ինչ-որ Chrome մեջ extension ինստալարած լինի, անց որ այդ content security policy-ին թույլ չի տա, որ այդ extension-ի content-ը անց որ ինչ-որ վտանգավոր բան ինքը լոդ արած լինի։ Օգտագործեք թուլեր դինամիկ անալիտիկայի համար, որ sense բաները գտնեք։ Եվ օգտագործեք ESLint, որ դաժ եթե դուք ձեր կոդի մեջ չնենց վտանգավոր կոդ գրեք, որի մասին դուք տեղյակ չեք, ESLint-ը ձեզ անպայման դրա մասին կասի, ոչ էլ չլինի error կգցի, դրա մասին դուք կիմանաք։ Մերսի։ Եթե հարցեր կա, լսում եմ։ Խնդրեմ այդ նախոր սլայդը դնել։ Որ մեկա։ Այսի։ Ահա։ Էլի հարցեր կա։ Իսկ ինչ թուլեր դինամիկ։ Որ դու Google-ը անես, հենց online resource-ներ կա, որ դու օրինակ վիրուսները site-ի մեջ մանեն գալի։ Հենց առաջի ոնց որ երկու link-ը ինքը relevant կլինի նման բարագայի համար, link-ը դնես website-ի, ինքը ոնց որ ծերից ոտից գլուխ սաղս քան կանի, կասի, որտեղ ինչ վտանգավոր հատվածներ կա։ Դինամիկ թուլերը իրանք են։ Լսում եմ։ Ինչ ռիսկ է դա, որ token-ը պահենք local storage-ում, այդ ոչ ոք։ Ոնց որ սաղ են համարյա տենց անում։ Ռիսկերը կան, բայց պիտի հաշվի առնենք այսպես պարագաները, հարցեք, ոնց որ այդ local storage-ին չեն կարա հասնեն։ Ոնց որ միջև local storage ճանապարհը պիտի ապահովենք։ Այդպես։ Dynamic tool-երով, static tool-երով, օրինակ եթե դու eval ես օգտագործում կոդիդ մեջ, որը վտանգավոր է, եթե ESLint չօգտագործես, կամոտ ոչ մի բան չի լինի, բայց ESLint-ը քեզ կասի eval-ը պոտենցիալ վտանգավոր կոդ է, eval-ի մեջ պետք չի բան գրել։ Ասում եմ։ Մենք էլ ոնց կարենք հասկանանք այդ կայքը վարակված է, թե չէ։ Նայ, էլի extension-ներ կան Chrome-ի, ճիշտ է, յանքերն մեջ կարան mining պարունակեն, պիտի մի հատ իրենց review-ները նայես, user-ների, բայց շատերը, օրինակ, յանք screenshot-ները չեմ բերել, բայց օրինակ, որ դու Google անես, ոչ թե adblock, այլ uBlock origin, ինքը adblock-ից շատ անգամ շատ ավելի լավ աշխատում։ Որ դու swipe կայք ես մտնում, extension-ը ոնց է վառվում, ա կարմիր լույսով են վառվում, click ես անում, ինքը ասում է թե ինչքան ինքը miner-ը block արել, ինչքան watt ոնց որ քեզ հետևող թրեքանող բաներ ա block արել։ uBlock, uBlock origin, extension-ների բանը market-ը որ գրեք, ձեր մոտ կբերի։ Բանը adblock-ից լավ աշխատում, մեջը miner չի պարունակում, adblock-ը պարունակում ա։ Հա։ Սմա։ Հիրամ օրինակ վերցիք, որ Էլի նույն բանն է, այսա որ հետ բերեմ, չեմ գտնում այդ սլայդը, էլի ոնց որ նույն ռիսկը կա, մեկը նույն դինամիկ կոնտենտը, ինչ ուզենաս մեջ են գնելու է, դու պիտի 100%-ը վստահենս, որ այն կոնտենտը, որ քո համար գալիս է, այն քանով ապա, որ քո կայքին կարող է վնաս չներկայացնի, բայց user-ների համար կարող է պոտենցիալ վնաս լինի, այսինքն արդյոք մեջը JS չկա, որ չի տանում, օրինակ կարա ասենց եկա ոնց որ պարագրաֆներ լինի, բայց առանքը ոնց որ մի հատ span-ը լինի, որի մեջ գրած լինի attribute-ներով քո JS-ը, պետք է ուշադրել լինես այդ մասով։ Դաժը ոնց որ բաներ կա, npm tool-եր կա, մի հատ ոնց որ ինքը wrapper-ը ներկայանում, իր մի հատ իրանցով էս ոնց որ այդ կոդը անցկացնում դինամիկ եկած, հետո նորը հետո եթե խնդիր ալեմ ինքը քեզ ասում է, եթե չէ ինքը թողմա փաստ անես, նորմալ օգտագործես։ Շատ հիմա ձեր վերած օրինակում որ script-ը գրել է բանը, ընդհանրենք ինչ որ հակեր ուզում են սայթը բանը, ինչ որ ընդ չասնի, հիմա ինքը script-ը direct ոնց է դնել ոչ թե ամուր մեջ, եթե ինքը coding-ը ուզում։ Հենց էտա, նայ, ընդհանրենք դու կարում ես թույլ ես տալի comment գրեն, չէ՞։ Այն ինչ մեծ input-ների մասը որ խոսում ենք։ Հեսա հետ գնացինք, հետ գնացինք, հետ գնացինք։ Նայ, այս մասը։ Input-ի value-ը ես գրում։ Եթե ես input-ից մեջ գրեմ օրինակ չակերտներ, փագող նշան,
ու ասենք այտենց վտանգավոր իմիջ դնեմ, վսյո, ինքը որպես այդպեսին սենց աշխատելու, ինպուտ տեգըտ կպագվի ու բան կանի։ Եթե սենց կոմետը պաբլիշ եղավ, գնաս գրանցվեց, դատաբեյզն որպես տրինք, ամենակամա որ այդ կոմենտը կարդա, սենք ինչ-որ մի բանք հաստատ կկատարվի, նա անկախ կախված է դրանից, թե ինչ են մեջը գրել։ Իսկ վելյուները մտկավելու, ինչ որ դատաբազում ունենալը, պետք է ֆիլտրացնեն։ Հա, պետք է անպայման իրանք վալիդացիա անցնեն։ Մենք server side rendering-ի ժամանակ XSS-ից էկող վտանգները որոնք։ Նայ, server side rendering-ի ժամանակ ոնց որ next են օգտագործում Նայ, պատկերացրու կոնտենտի նայելի գալիս, եթե դու ունես iSense content, iSense, չէ՞։ User-ը յան name-ի մեջ պրոստը Alexa գրեք, կողը գրելա script, alert, ինչ-որ մի բան։ Նայ, եթե ոնց որ շատ ուրախ չես մեջը ինքը ինչ ա գրել, server side rendering-ը դա որպես content-ը հասկանում ու render-ալինը որպես HTML։ Պատկերացրեցիք։ Ոնց որ էլի այդ մասը շատ վտանգավոր է։ Իսկ խոսքին այնց այդ ինպուտի պահով ինչ-որ հենց վալիդացիայով գրանցվում։ Հա, պլագիններ լիքը կան, որ ոնց որ վալիդացիան իրանք են կատարում, նման ոնց որ բաները, իրանք մի անգամից գտնում են, ասեն, այդ ինչ ես գրում, մի հատ նորմալ բան գրի, ոնց որ քեզ error-ը կտա։ Ես ասում եմ։ Ինչ կասես, որ ավելի իմանալ մասը կարելով ու end-on experience-ը դարձնել համար։ Offsap, հա, ոնց որ Offsap-ը կարա Google-ը անեք, կբերի Offsap։ W Offsap, հա։ Ոնց որ դաժե որ գրեք օրինակ front-end security in 2022։ Հաստատ բացի այդ Offsap-ից ինչ-որ ամենահայտնիները ձեզ կբերի։ Սենց։ Հետո, եթե էլ հարցեր չկա, ավարտենք։ Մերսի շատ։